Հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական միության կապանի Ռոստոմ խումբը նախաձեռնել եւ արդեն մի քանի օր է սկսել է Բաղաբուրջի հուշահամալիրում գտնվող Արցախյան ազատամարտում զոհված ազատամարտիկների շիրմաքարերի մաքրման աշխատանքները։ Ռոստոմ խմբի ղեկավար Նիկոլայ Փարսադանյանի խոսքով աշխատանքներն իրականացնում են փուլերով։ Նախատեսել ենք վաղը ավարտենք։ Աշխատանքները կատարվում են մի քանի փուլով։ Հիմնականում առաջի փուլը ձեռքով են մաքրում տղաները, տառերն են մաքրում, նոր համապատասխան գործիքով, գլխով մաքրում։ Տղաները սիրով ու նվիրվածությամբ են կատարում գործը, միայն թե զարմացած են, ինչու ոչ ոք չցանկացավ միանալ իրենց, այն դեպքում, երբ խումբը սոցցանցերում նախապես հայտարարություններ տարածել։ Կամավորներ քիչ են, ընդհանուր մենք երիտասարդներով մոտ 20 անձնակազմով։ Միայն շիրմաքարերի մաքրմամբ չէ, որ տղաները զբաղվում են, նրանք մտադիր են գալիք տարի հանդես գալ մեկ այլ նախաձեռնությամբ՝ տարածքը սալիկապատել նորովի, իսկ այս տարվա համար դեռ անելիքներ կան, տեղանքը պետք է մաքրվի և բարեկարգվի, ազատվի ավելորդ խոտերից ու մացառներից։ Կապանի արվեստի մանկական դպրոցը այս ուսումնական տարվա ընթացքում բազմաթիվ հաջողություններ ու ձեռքբերումներ է ունեցել։ Սաները թե հանրապետական և թե միջազգային մրցույթներից հաղթանակներով են վերադարձել։ Երկուշաբթի արվեստի մանկական դպրոցը տարին ամփոփեց հաշվետու համերգով։ Համերգը դպրոցը նվիրել էր Կապանի արվեստի պետական քոլեջի հիմնադրման 50-ամյակին։ Քանի որ մեր բոլոր մանկավարժները դուրս են եկել այս պատերից, սովորել են, ուսանել են այստեղ և մենք բոլորս դասատուներն էլ, մանկավարժները բոլորը հաճույքով նվիրեցին արվեստի պետական քոլեջի 50-ամյակին։ Մարինա Նահապետյան անդրադառնալով դպրոցի ձեռքբերումներին նշեց նաև, որ հրավիրվել են Վրաստանի Բաթումի քաղաքում ներկայացնելու «Մկնիկ հարսնացուն» մյուզիքը և հովանավոր ունենալու դեպքում անպայման կմասնակցեն։ Այս տարի շատ հագեցած տարի էր և միջոցառումներով և հաղթանակներով։ Մենք մասնակցել ենք տարբեր մրցույթներին, լավ հաջողություններ ենք ունեցել, ինչպես գիտեք, մենք Գյումրիում վերջերս արժանացանք մրցանակների, մեր շվիահարները, դիպլոմների, մեր դպրոցի մյուզիկլը «Մկնիկ հարսնացուն» առաջին մրցանակը գրավեց, դա մեզ համար շատ մեծ հաջողություն է, բացի դրանից մենք ընդգրկվել ենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի ծրագրում և ամսի 27-ին գնում ենք Քաջարան ներկայացնելու նրանց մեր թատերախաղը և մեկ հաջողություն ևս մեզ հրավիրել են Վրաստան, Բաթումիում ներկայանալ մեր թատերախաղով և մենք մեծ հաճույքով կգնայինք, եթե մեր բարերարները մեզ օգնեին քաղաքը ներկայացնելու։ Միջոցառման վերջում պատվոգրել ու շնորհակալագրեր ստացան արվեստի մանկական դպրոցի մանկավարժներն ու սաները։ Եվս 3 ամիս և սեպտեմբերի 1-ին այս երեխաները ոտ կդնեն դպրոցի շեմին։ Այսօր Կապանի համար 4 նախակրթարանի ավակ խմբի սաները վերջին անգամ հարազատ օջախից հնչեցրեցին իրենց երգերը, բանաստեղծություններն ու պարերը։ Հրաժեշտի հանդեսին սաները ներկայացրեցին այն, ինչ սովորել են տարիների ընթացքում։ Այը որոտ են, նեմ ապյուր զուլան։
Լուսինե Զաքարյանը բարի երթ մաղթելով սաներին հույս հայտնեց, որ նրանք նախակրթարանի պատիվը բարձր կպահեն նաև դպրոցում։ Ուզում եմ բարեմաղթանքի խոսքեր հղել նախապես, բայց մի տեսակ հուզված եմ, քանի որ այս 4 տարիների ընթացքում հասցրել եմ սիրել նրանցից յուրաքանչյուրին, թափանցել նրանցից յուրաքանչյուրի հոգու խորքը, և ես վստահ եմ, որ նրանցից յուրաքանչյուրը, թողնելով մեր այս հրաշք պալատիկը, այս լույսի տաճարում, կթողնի իր հոգուջերմությունն ու սրտի լույսը։ Այսօր մանկապարտեզին հրաժեշտ տվեցի նաև կապանի համար 5 նախակրթարանի սաները, դաստիարակներն ու ծնողները ջանք չէին խնայել, որպեսզի սաների օրը տոն դարձնեն։ Չէ, որ այսօր հենց այս պահի մեր սիրելի Սուրբ Օջախի պիտի ասենք մնաս բարով։ Ու մեր շուրն է պատատվում արեն իրող ջերմությամբ։ Հենիքը մեր չքնախ, ես սիրում եմ հարսչապ։ Հայրենիքը մեր կողտրիկ, ես սիրում եմ հարսչապ։ Հայրենիքը մեր սեփազա, մենք սիրում ենք աչաբ շատ։ Հուսով ենք, որ կարողացանք ձեր մանկական աշխարհը գունագեղ դարձնել, նշեցին դաստիարակները, վերջներս ևս հուզմունքով հրաժեշտ տվեցին արդեն հարազատ դարձած սաներին։ Այսքան տարիներ երեխաների եմ պահել, դասիրակել և հրաժեշտ տալ, հրաժեշտի պահը միշտ տխուր է լինում։ Ուրախ եմ, որ երեխաները դպրոց են գնում, իմ ջեր մաղթանքները հղում եմ նրանց և համոզված եմ, որ նրանք ուսման մեջ կլինեն գերազանցիկ, միշտ բարձր կպահեմ մեր պատիվը։ Նորեկ ծնողներին, ովքեր առաջի անգամ են ուղարկում մանկապարտեզ, իմ շնորհավորանքս կրկնակի նրանց և ցանկանում եմ միշտ հաջողություններ, բարի մաղթանքներ։ Այս ամեն գործը կատարվել է ծնողների հետ միասին, միայնակ այս գործը իրականություն չի դառնա, ես իմ շնորհակալություն եմ հայտնում նաև ողջ ծնողներին, որոնք աջակցում են մեր աշխատանքը ավելի եռանդուն, ավելի կրկնակին դարձնելու համար։ Այս սեպտեմբերի 1-ին կապանի համար 5 նախակրթարանից դպրոց կհաճախի 32 սան։